Ներկայացվող նախագծով առաջարկում է հավանություն տալ Արցախի Հանրապետության հետ աջակցություն տրամադրելու վերաբերյալ ֆինանսական համաձայնագրի կնքմանը, մասնավորապես նախատեսվող համաձայնագրով նախատեսվում է 10 տարվա ընթացքում յուրաքանչյուր տարի լրացիչ 10 միլիարդ դրամի հատկացում Արցախի Հանրապետությանը պատերազմի հետևանքով գույքային վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցության ծրագրի շրջանակներում ֆինանսավորում տրամադրելու համար, մասնավորապես Արցախի կառավարության կողմից ընդունված երկու ծրագրի շրջանակներում նախատեսվում է գույքային վնասի փոխհատուցում իրականացնել ֆիզիկական իրավաբանական անձանց բացառությամբ բնակելի անշարժ գույքին, որի մասով առանձին որոշում արդեն կայացվել է։ Մասնավորապես նախատեսվող ծրագրով նախատեսվում է վնասի փոխհատուցում հատկացնել այն քաղաքացիներին և իրավաբանական անձանց, ովքեր պատերազմի հետևանքով կորցրել են հասարակական և արտադրական նշանակության շենք, շինություն, մարդատար և բեռնատար ավտոմեքենաներ, գյուղատնտեսական, շինարարական և այլ տեխնիկա, ձեռնարկատիրական գործունեության մեջ օգտագործվող հիմնական միջոցներ, կաթնատու և մսատու կենդանիներ, մեղվա ընտանիքներ, պտղատու այգի և խաղող այգիներ։ Համաձայն որոշման մինչև 5 միլիոն դրամ աջակցությունը տրամադրվելու է միանվագ ֆինանսական տեսքով, 5 միլիոն դրամից ավել մուրակի տեսքով, որը հնարավորություն է տալուս Արցախում գործարար ծրագրեր իրականացնել, և միևնույն ժամանակ մուրակը նաև եկամտաբերություն է ապահովելու քաղաքացիներին մինչև 5 տարվա ընթացքում տարեկան 10%, այսինքն եթե ցանկություն չլինի նորից նույն ձեռնարկատիրական գործունեությունը ցավալեն, քաղաքացիները կարող են пассив եկամուտ ստանան։ Տարբեր շահառուների խմբով աջակցության չափը հնարավոր է հասնի յուրաքանչյուր վնասի փոխհատուցման պարագայով մինչև 100 միլիոն դրամի, մասնավորապես ոչ բնակելի շենք և շինությունների կորստի պարագայում։ Բացի սրանից նաև մյուս ծրագրով նախատեսում է պատերազմի հետևանքով Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում նախկինում բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց վարկային պարտավորությունների ամբողջական փոխհատուցում, իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների մինչև 50% փոխհատուցում։ Մյուս ծրագրով նաև առաջիկա 3 տարիներին Արցախի Հանրապետությունում մշտապես բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց հիփոթեկային և գյուղատնտեսական և փոքր ձեռնարկատիրական գործունեության վարկերի մասով մասնակի կամ ամբողջական փոխհատուցում առաջիկա 3 տարիների համար։ Ընդհանուր առմամբ կարող ենք փաստել, որ արդեն հաստատված և նաև այս ծրագրով պատերազմի հետևանքով քաղաքացիների և իրավաբանական անձանց կրած գույքային վնասների ամբողջական փոխհատուցման կարգավորումները սրանով ապահովում ենք, և արդեն առաջիկայում Արցախի կառավարության հետ համատեղ կսկսվեն այս գործընթացը, նաև անդրադառնալով, որ նա ձեր խոսքում նշեցիք, բնակելի տների շինարարության հետ կապված, այս պահին արդեն 3 մասով որոշ աշխատանքներ կատարում են, նախորդ շաբաթը Արցախ այցելության ընթացքում ինքս էլ ականատես եղա, մասնապես գյուղական համայնքներում նախկինում կիսակառույց լքված տների մասով արդեն շինարարական աշխատանքներ են իրականացվում, դրա շնորհիվ նախկինում Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքների բնակիչներից մինչև 300 ընտանիք արդեն վերադարձել է Արցախ, և այդ գյուղական համայնքների նոր տներում բնակություն է հաստատում, Ստեփանակերտում արդեն բազմաբնակարան շենքերի մասով որոշ աշխատանքներ են նախանշված, և համահայկական հիմնադրամի միջոցով քաղաքային համայնքներում մի քանի արդեն շինարարական մրցույթներ են հայտարարված, և արդեն մեկ ամսվա ընթացքում այդ մրցույթները կամփոփվեն, և այդ մասով նույնպես աշխատանքները կսկսվեն։ Շնորհակալ եմ։ Պարոն Արաքելյան, ես առաջարկում եմ միանգամից 41-րդ հարցն էլ ներկայացրեք։ Շնորհակալություն։ ներկայացվող նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության պահոստային ֆոնդից Արցախի Հանրապետությանը տրամադրել 4 միլիարդ 67 միլիոն դրամ դրամաշնոր երկու ծրագրերի մասով Արցախի Հանրապետության քաղաքացիներին կոմունալ վճարների, էլեկտրաէներգիայի, գազամատակարման և կապի ծառայությունների սուբսիդավորման նպատակով 2020 թվականի դեկտեմբեր-հունվար ամիսների փոխհատուցման հատկացումները, իհեսնեմ, որ այս ծրագիրը մենք դեռ պատերազմի ընթացքում ենք սկսել, սեպտեմբեր ամսից Արցախում կոմունալ վճարների փոխհատուցումը իրականացվում կառավարության կողմից, սրա շրջանակներում ամբողջ 2021 թվականի ընթացքում շարունակվելու է սուբսիդավորումը, սրա շրջանակներում հատկացնում ենք հերթական դրամաշնորը, որը փոխհատուցելու է էլեկտրաէներգիայի, գազամատակարման և կապի ծառայությունների վճարը։ Նաև 2021 թվականի հունվարից Արցախում իրականացվում է նաև աշխատանքի խրախուսման ծրագիր, մասնավորապես
ոչ պետական ընկերությունների կողմից եկամտային հարկի փոխհատուցման ծրագիր է իրականացվում սրա շրջանակներում հունվար փետրվար ամիսների համար 420 միլիոն դրամաշնորհի հատկացում է սրա շրջանակներում այս ծրագիրը նաև փաստեմ որ արդեն իր փոքր արդյունքը տվել է մասնապես մարտ ամսին փետրվարի համեմատ արցախում մասնավոր ոլորտում 6 մոտ 600-ով նոր աշխատատեղեր են ստեղծվել որ եթե համեմատենք նաև Նիստի սկզբում ձեր նշած թվերի հետ համադրենք Հայաստանի աճի տեմպերից ավելին է և այդ պատերազմական վիճակում կարծում ենք բավականին մեզ ձեռբերում է, սա նաև փաստում է, որ բացի զուտ ֆինանսական աջակցության ծրագրերից մեր ծրագրերը նաև նպատակ ունեն աշխատատեղերի ստեղծման և կան եկամուտի ապահովման։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այսպիսով հարգելի գործընկերներ, մենք եթե նաև 10 միլիարդը հաշվի առնենք, մենք կարող ենք արձանագրել, որ ըստեյության նոյեմբերից այս կողմ Արցախի հետ կապված ծրագրերի իրականացման նպատակով մենք արդեն շուրջ 50 միլիարդին մոտիկ հատկացում ենք իրականացնում, ճիշտ եմ, չէ՞, ասում թիվը։ 50 միլիարդ, նույնիսկ եթե նախկինում 31 միլիարդ էր, գումարենք այս 10 միլիարդը, որ իհարկե բյուջետային աջակցության խնդիր է, բայց էլի ծրագրային է, գումարած 4 միլիարդը արդեն 50 միլիարդ դրամ անցնում է, եւ նաեւ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ կառավարության նախորդ նիստերից մեկում հաշվի առնելով նախատեսվածից բյուջեի եկամուտների ավել մակարդակը մենք մեր պահոստային ֆոնդը մեծացնելու որոշում ենք կայացրել, պան Գրիգորյան, երկու բառով ներկայացրեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրոք հնարավորությունների հաշվին բոլոր գերատեսչություններից շատ և քիչ տարբեր չափերով իհարկե մոտ 40 միլիարդով պահոստավորման ֆոնդը մենք համալրեցինք, ինչ որ շատ կարևոր է, որովհետև այնուամենայնիվ անցած տարվա երկու ծանրագույն ստրեսը հանգեցնում է նրան, որ այս տարի մենք որոշ ծախսերի իմաստով շեղումներ կունենանք և մասնավորապես իհարկե ձեր ճանապարհային քարտեզով մատնանշված միջոցառումներն են, որոնք իհարկե չեն եղել և չեն կարող լինել պլանավորված անցած տարի կամ դրանց զգալի մասը, բայց այնուամենայնիվ մենք ռազմավարական մոտեցում ունենք, որ բնականաբար այդ բոլոր միջոցառումները պետք է լիարժեք իրականացվեն, բայց փորձենք իրականացնենք այնպես, որպեսզի ֆինանսական մոդելից երկիրը չշեղվի և այս պահի դրությամբ դա ստացվում է, ըստ կանխատեսումների նույնպես դա ստացվում է և կարծում եմ մենք հնարավորություն կունենանք ճանապարհային քարտեզով նախատեսված միջոցառումները իրականացնել առանց պարտկային շեմի վրա հատուկ ազդեցության։ Սա շատ կարևոր է և պարոն վարչապետ, մի հավելում ձեր ասածին ասեմ, որ Արցախի ծրագրերով, այո, 10-ը և 4-ը, եթե գումարենք և փաստացին, եթե գումարենք, այո, չտեք ասում 50 միլիարդի շրջանակներում, բայց եթե մինչ օրս հաստատված միջոցառումների իրականացումը մոտավորապես 2-3 ամիսը մոտակա հաշվենք, արդեն գումարը կազմում է մոտավորապես 74 միլիարդ աջակցության։ Այսինքն ես ասում եմ, ծրագրերի ավարտի որոնք ընթացիկ են ամփոփվելու, այսինքն հաստատված ծրագրերով, եթե այս որոշումները մենք այսօր ընդունենք, ընդհանուր ծավալը 74 միլիարդ է կազմելու։ Բայց դուք ասցիք հնարավորություններով են 40 միլիարդ ավելացրել, այդ բյուջեի եկամտային մասի կանխատեսումների փոփոխությամբ չէինք ավելացրել 40 միլիարդ, հնարավորություններով դեռ նոր պիտի ավելացնենք, թե չէ։ Ճիշտ եք ասում, պարոն վարչապետ, զգալի մասը այդ ավելացումների մոտ 20 միլիարդի կարգի, եթե չեմ սխալվում, դա գերակատարումներն էր, այսինքն մաս-մասա, և այո, կա դեռևս ռեզերվներ, որ հնարավորությունների հաշվին, բայց մեր կարծիքով նաև գերակատարումների հաշվին էլի կհամալրվի, բայց երկու բաղադրիչն էլ կա այդ ավելացման մեջ։ Շատ լավ, առաջարկում եմ քվեարկել հարցերը, քվեարկությանը դրվում հարցամար 38, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։